Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարցն է, որ միշտ որ կազմակերպություններն ա, բեռնափոխադրումն ա, որը թե Վրաստանում, թե Հայաստանում բեռնափոխադրումը անտեսվում է։ Ընտրում են, որ այլ ազգի բացեն, քան թե մեր հայերին։ Մեր բուն նպատակն է, որ մեզի գոնե մի քիչ ուշադրություն դարձնեն։ Ոչ թե մենակ պետք է ամեն մարդ նստի իր աթոռին, մտածի իր գրբանի ջեբի մասին։ Մեզի պետք է, որ ընդհանուր մեր հայերին անտեսված չլինեն։ Մի քիչ ավելի մանրամասն էլի։ Անտեսել են ա նշանակում, թե կլինի պատվիրատու, թե կլինի միջնորդ կազմակերպություն, ցանկանում են այլ ազգին բարձեն, բայց մեր հային չբարձեն։ Մեր հայը կայնած, այլ ազգը կայնած, ընտրում են, որ այլ ազգին բարձեն։ Ինչու գուցե նրանք ավելի մատչելի տարբերակներ են։ Մատչելի տարբերակները չէ, կա որ նույն գնով է, էլի չեն ընտրում մեզի տան։ Առաջ երթին գցում են այլ ազգի մեջ, չաթերի մեջ, հարց չկա, չենք ասում չբարձեն։ Թող բարձեն, են դեպքում բարձեն, մի օր գցեն մեր չաթերի մեջ այդ բեռները։ Տենան չկան, որ գցեն ուրիշ ազգի չաթերի մեջ։ Որ սա ասել, մենք հասկանում ենք, մենք չենք ասում, որ չբարձեն, թող բարձեն, բայց առաջնահերթին թող ընտրեն մեր մեքենաներին։ Այս երկար ժամանակ է։ Նոր չի էլի, այդ դիմել պատկան մարմիններից ովքեր են այս մի տարի ա էլ նամակով, էլ հավաքվելով, էլ նստել խոսալով ու ոչ մի արդյունք չենք տեսել։ Մեր միրգը սկառապորտով էտում կայնում ենք Վրաստան, 4 օր, 5 օր, 3 օր, 2 օր կայնում ենք, խոսքի մեզի անտեսում են, բայց վրացական մեքենան դատարկ մտնում է ու դուրս է գալիս։ Իսկ ում եք դիմել կոնկրետ անուններով կամ հասցեներով կնշեք, որ գերատեսչություն եք դիմել կամ ում հետ եք հանդիպում ունեցել։ Հանդիպում ունեցել ենք Սողոմոնյանի հետ։ Ասել են մենք այդ հարցին լուծում կտանք, ու մինչև այս մի տարուց ավել է հարցին լուծում չենք տեսել։ Սողոմոնյանն ով է։ Տրանսպորտի փոխնախարարը։ Հա, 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 նախարարի հետ ենք հանդիպել։ Մինչև անգամ 7 ոլորտ էլ համար տեղեր նստել ենք, հանդիպել ենք, մարդիկ բացարձակ այդ ոլորտից կուրսի չեն ու եկել են նստել են մեր հետ խոսալու։ Ու չենք տեսել, հարցին լուծում չենք տեսել։ Մեր ցանկությունն է, որ պարոն վարչապետի հետ հանդիպենք, պարոն վարչապետին այդ ամենը ներկայացնենք, որ իմանանք ինչա ինչ չի։ Եթե չէ, եթե դենց են անում, որ պետք է ազգը գա մտնի մեր երկիրում, մենք կայնենք, մեր մեքենաները կայնեցնենք ու գումար չաշխատենք, ուրեմն մենք ելնենք ճանապարհը փակենք, այլ ազգին չենք թողելու մտնեն։